Avatar բրենդի մեքենաներն Հայաստանում արդեն հնարավոր է գնել պաշտոնական ներկայացուցչից։ Զվարթնոց օդանավակայան տանող ճանապարհին բացվում է VG Motors ընկերության Avatar ավտոսրահը։ Այսօրվա դրությամբ մենք ունենք շատ մեծ նախապատվերներ ու այս պահի դրությամբ աշխատում ենք գործարանի հետ, որպեսզի այդ պատվերները իրականացնենք։ Հայ ավտոսիրահարների մեծ բանակ ունի արդեն Avatar-ը, ասում է ընկերության փոխտնօրենը։ Տասնյակ մեքենաներ են արդեն վաճառել, տարեկան հարյուրավորների վաճառք են պլանավորում։ Ֆունկցիոնալությամբ և տեխնիկապես հայաստանյան ավտոճանապարհների նեղլիկ փողոցների համար են սրահում ներկայացված այս 4 մոդելի ավատրները։ Մինչև մեքենաները ներկրելը մենք իրագործել ենք իր տեխնիկական սպասարկումը, այսինքն իր ամեն ֆունկցիոնալ, որը աշխատում է Չինաստանում կամ աշխարհում, աշխատում է նաև Հայաստանում, սկսած իր ավտոմատացված պարկինգից մինչև ավտոմատացված մեքենայի վարելությունը առանց վարորդի։ Նորաբաց ավտոսրահում մեքենաների տեղ սպասարկումը չինացի մասնագետներին է վստահված։ Մենք պաշտոնական ենք, ինքը արդեն պաշտոնական ռուսերենով գալիս է, տվյալ մոդելը։ Հիմա աշխատում ենք մյուս մոդելների վրա, որ անգլերենից անցնենք արդեն ռուսերենին, որ հաճախորդի համար ավելի հեշտ լինի։ Սպորտքար հիշեցնող գերշքեղ այս երկաթե նժույգները հիբրիդային և էլեկտրական շարժիչներով են, արագընթաց, խնայող։ Ավատրները 5 տարի կամ 120 հազար կիլոմետր գործարանային երաշխիք ունեն։ Միայն մարտկոցների և շարժիչների գործարանային երաշխիքը 8 տարի կամ 160 հազար կիլոմետր է։ Հիբրիդային շարժիչով մեքենա ունենք, որը մեքենայի հեռավորությունը վարման թույլ է տալիս 1200 կիլոմետր անգամ վարել։ Եթե բենզինային ամբողջ բակով և էլեկտրական ամբողջ լիցքավորվածությամբ մեքենան փորձի ընթանա, առավելագույնը 1200 կիլոմետր հնարավորություն ունի։ Հիբրիդային շարժիչով Avatar 06-ն է, որ բենզինային և էլեկտրական մեկ ամբողջական լիցքավորմամբ 1200 կիլոմետր ճանապարհ է անցնում։ Ավատրների անվտանգությունը, ինքնավարումը և մյուս ծրագրերն ապահովել է աշխարհահռչակ տեխնոլոգիական հսկա Huawei-ը։ Հաճախորդի բջջային հեռախոսի մեջ ծրագիրը, այսինքն նստացնում ենք բջջայինի մեջ, որ ինքը թե տանից, թե մեքենայի մոտ գտնվելուց կարողանա, օրինակ, կոճակը սեղմի, մեքենան գա իր մոտ։ Ինտերիեր դիզայնին և մուլտիմեդիա համակարգին գերժամանակակից լուծումներ են տվել չինացի ինժեներները։ Բնական կաշվից նստարանները մերսման համակարգով այս մեքենաների հետ ճամփորդությունը կդարձնեն անմոռանալի։ Էդգար Ղուշչյան, Նորայր Շարբաթյան և Գագիկ Տեր-Ղազարյան, Հայլուր։ Հայաստանում ու աշխարհում տեղի ունեցող իրադարձությունների մասին առաջինն իմանալու համար բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակը, որ բաց չթողնեք ամենահրատապը, կարևորն ու հետաքրքիրը։